ակտիվությունը ինչով էր պայմանավորված։ Թուրքը մնում է թուրք էլի։ Ինչ որ Այսինքն որևէ հատուկ գործոն չկար դրանից առաջ, որտեղ 94-ից այս կողմ Հա փորձում են էլի։ Հետո պատասխան ստանում խելոքանում։ Միշտ է դենց եղել քուրս։ Իսկ իրավիճակի հանդարտեցումը ձեր կարծիքով Չտեսար։ Բա մեր նախագահան տեսար ինչ լավ, դրանց պորտը դրած տեղն։ Նախագահան հասկացեց, որ խելոք մնացեք, էլի, հանգստացեք։ Մի քանի հատ տանկ ավել պակաս ունենալով չի։ Այդ տանկերին օգտագործող էլ է պետք։ Մենակ ունենալը չի։ Շատ խոսվեց, որ այս իրավիճակը հրահրվում էր Ռուսաստանի կողմից, որպեսզի ինքը խաղաղարարի դեր ստանձներ։ Ձեր կարծիքով արդյոք իսկապես Ռուսաստանն էր այս իրավիճակի Ամեն մեկը իր կարծիքն ունի, բայց ես այդ կարծիքին չեմ։ Ինչու՞։ Որովհետև Ռուսաստանը մեր պարտներն է։ Ռուսաստանը չէր կարող Ադրբեջանին դրդել, որ մեր հետ պատերազմ է, որովհետև այդ պատերազմը իրան էր վերաբերվելու։ Բայց նույն մեր պարտները զենք է վաճառում Ադրբեջանին։ Դե դա բիզնես է, դա կապ չունի։ Բայց հետո մեր դեմ է, չէ՞, գործադրվում։ Դե հիմա չես կարող ասես։ Խի Ադրբեջանը մենակ մեր հետ թշնամի է։ Լիքը պրոբլեմներ ունի Պարսկաստանի հետ, Թուրքմենիայի հետ։ Չկապ ունենք մենք, խո մենակ մենք չենք։ Այսինքն, որ պատերազմական իրավիճակ լինի, Ռուսաստանի զենքը չի գործադրի մեր դեմ Ադրբեջանը։ Ինչքան շատ ծախեն, այդքան մեզի շատ կտան, էլի։ Այսինքն Թող տալու են մեզ էլի, ոնց որ առաջ են արել։ Ռուսները խելոք են, տալիս են Ադրբեջանին փողը, որ իրանք ձրի տան մեզ էլի։ Պարոն Սարյան, իսկ եթե ավելի մեծ մասշտաբներով ենթադրենք պատերազմ սկսվի, դուք պատրաստ եք առաջվա պես մասնակցել պատերազմական գործողություններին։ Ես այսօր էլ եմ պատրաստ, միշտ էլ պատրաստ ենք։ Մենք ուրիշ ձև ունենք, մենք ինչ է, մեր նամուս թասիբը տանք թուրքին, հենց մա ոնց կարա։ Որովհետև վերջին օրերին կարծես թե այն ազատամարտիկները, ովքեր առանձնապես աչքի չեն ընկնում, իրենք մեկնեցին առաջի գիծ, կանգնեցին զինվորների կողքին եւ այն ակտիվ մասը կարծես թե այդպես էլ չգնաց։ Տիրապետում էինք իրավիճակին, գիտենք, որ լուրջ բան չկա։ Այդ պանիկա պետք չէր գցել էլի ժողովրդի մեջ։ Եթե մենք էլ սկսեինք այդ արել, ժողովուրդը խառնվելու էին իրար։ Իսկ մենք շատ լավ տիրապետում ենք իրավիճակին։ Կապի մեջ ենք մեր պաշտպանության նախարարության ղեկավարության հետ։ Դրա կարիքը չկար։ Մեր բանակը շատ հզոր է, ուժեղ ու կարող է իր տեղում իր դրած խնդիրները կատարի։ Բանակը այսօր շատ ուժեղ է։ Հենց դրա կարիքը լինի, որ արդեն մենք պետք է գանք անպայման, միանշանակ։ Իսկ մենք միշտ կապի մեջ ենք ղեկավարության հետ։ Դրա խնդիրը չկար։ Այսինքն զուտ պանիկա չստեղծելու համար։ Իհարկե։ Մենք պանիկյոր ենք, բա։ Մենք մեր գործը լավ գիտենք։ Դե թող փորձեն, էլի։ Փորձեն կտենան ինչ ենք անելու։ Պարոն Գրիգորյանն ասաց, որ Բաքվում կիսատ թողած Ունի, ունի, շատ գործ ունի։ Դուք, իսկ դուք, Եվ որ Գրիգորյանի կարծիքով ես չունեմ, իհարկե ունենք։ Որ ինքը գնա, դուք էլ կգնաք։ Չէ, դա մենք միշտ տարբեր ուղղություններով ենք եթում։ Ես ուրիշ անով կեթամ, հա։ Որովհետև երկուսով իրար մի տեղ եթանք ինչ անենք, շատ կլինի Թուրքիա համար։